եթե մենք որերը համարենք նաև նախընտրական, կարևոր թեմա է։ Ես երկու տեսանկյունով պիտի այս հարցը քննեմ։ Առաջինը երկխոսության օրակարգը, որն է լինելու երկխոսության օրակարգը։ Իմ կարծիքով ցանկացած երկխոսություն ցանկացած երկրում գնահատվում է, եթե այդ երկխոսությունը միտված է երկրի զարգացմանը, երկրում խաղաղ մթնոլորտ ստեղծել։ Եվ մյուսը, որ երկխոսությունը որ ուժերի միջև։ Երկխոսությունը իշխանության և ընդդիմության միջև, երկխոսությունը ընդդիմադիր թևերի միջև, երկխոսություն ի վերջո իշխանության և հասարակության կամ գործող քաղաքական ուժերի և հասարակության միջև։ Իմ կարծիքով մենք այս վերջինը հասարակության հետ երկխոսության պարագայում շատ ենք թերացած և շատ ենք հետ, շատ ենք սիրում մենք եվրոպական երկրների օրինակը բերել, չափանիշներ ընդունելով եվրոպական այս կամ այն երկրում տեղի ունեցածը, սակայն այսօր որևէ քաղաքակիրթ երկիր գնահատվում է հենց այս տեսանկյունով։ Կա արդյոք այդ երկրում երկխոսություն քաղաքական ուժերի, իշխող քաղաքական ուժի և հասարակության միջև, մի բան, որ Հայաստանում իմ կարծիքով դեռևս կայացած չէ։ Այսօր երկխոսություն կա ընդդիմության և իշխանության մեջ, երկխոսություն կա ընդդիմադիր քաղաքական ուժերի մեջ, բայց երկխոսությունը չերի է, պակաս է հասարակության հետ։ Մենք հաճախ մեր տարբեր հավաքներով միտինգների ժամանակ կամ տարբեր թեմաների շուրջ կազմակերպած հանրահավաքները երբեմն գնահատում են երկխոսություն հասարակության և քաղաքական տվյալ ուժի մեջ, բայց ես կարծում եմ, որ այդ երկխոսությունը հենց խորքային իմաստով այդ հավաքները երբեք էլ չեն նշանակել երկխոսություն, եթե այդպես լիներ, այսօր մենք ունենայինք մի մթնոլորտ, որտեղ որ քաղաքական ուժերը դասական պայքարի մեջ կունենային։ Դաշնակցության տեսանկյունով և դաշնակցության գործելակերպի մեջ ցանկացած իրավիճակում պիտի կայացնել երկխոսություն, որպեսզի երբևէ չվնասվեն երկրի շահերը։ Ինչ իրավիճակում էլ դաշնակցությունը եղել է, ինչ իրավիճակում էլ, որ նախկին իշխանությունները փորձել են դնել դաշնակցությանը, այնուամենայնիվ դաշնակցությունը գտել է մի ելք, որպեսի կարողանա կայացնել հարաբերություն երկիրը չվնասելու համար, որ նպատակը միշտ էլ բոլոր քաղաքականությունների համար ազնիվ է, միշտ էլ ազգային է, միշտ էլ հայրենիքի խաղաղ գործնեությանը միտված է, բայց դրան հասնելու նպատակները շատ հաճախ լինում են ոչ խաղաղ, ոչ կառուցողական և ոչ նպաստավոր երկրի համար։ Մեկ անգամ փաստեց, որ Հայաստանում քաղաքակիրթ երկխոսություն չի կարող տեղի ունենալ, որովհետև քաղաքական գործիչները երբ հավաքվում են, փորձում են մեղադրել կամ այլ քաղաքական ուսակցությունների կամ այլ քաղաքական գործիչների։ Պարոն Կարապետյանը վկայակոչեց խորհրդային պատմագիտությունը, որը խեղաթ էր, որը խեղաթյուրված էր։ Ես շատ ցավում եմ, շատ հարգելով պարոն Կարապետյանի անձը և իր քաղաքական ուղին, ցավում եմ, որ ժամանակակից պատմագիտությունը, որը որ այսօր լրջորեն հերքում է խորհրդային պատմագիտությանը կեղծ ու սուտ փաստարկները, տեղյակ չէ։ Ես լրագրողների համար ուզում եմ ասել, որ դաշնակցությունը միակ քաղաքական ուսակցությունն է, որը վրեժխնդի եղավ հենց ցեղասպանության համար, և թուրքական բոլոր պարագլուխները, ովքեր կազմակերպել էին ցեղասպանությունը, նրանց մեծ մասը հենց դաշնակցության ձեռքով, նեմեսիս գործողության կազմակերպումով նրանք սպանվեցին, և չէի ուզենա, որ այսքան կարևոր խոսակցությունը, այսքան կարևոր թեման, որ այսօր քննարկվում է, հանկարծ վերածվեր նման խոսակցության։ Ես ստիպված էի այս մասին ասել, այսօր էլ դաշնակցությունը, ես իմ նախորդ խոսքի վերջում էլ ասացի, որ մենք ցանկացած երկխոսության գնում ենք,
որպեսի չվնասենք մեր ազգային շահերը եւ այդպես էլ եղել է ՀՇ-ի գործողությունները ձեզ շատ լավ ծանոթ է դուք շատ լավ գիտեք անգամ այդ մթնոլորտում այդ պայմաններում որ քաղաքական հայտնի գործիչներ դաշնակցական բանտարկվեցին մենք դարձյալ չուզեցինք գնալ ծայրահեղ քայլերի որպեսի երկիրը չվնասենք